Ազատ լուրերը շարունակում է աշխատանքը, ես Արա Աբրամյանն եմ, բարև ձեզ։ Եվրոպական խորհրդանի Ստրասբուրգում կայանալիք ապրիլի 3-ի լիագումար նիստի ընթացքում Հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցին նվիրված քննարկում տեղի կունենա։ Եվրոպական հանձնաժողովի անունից հայտարարությամբ հանդես կգա հանձնակատար Օլիվեր Վարհելին։ Ռուսաստանից 4.3 միլիարդ դրամի անպիտան ռազմամթերքի մատակարարման քրեական գործով մեղադրանք է առաջադրվել գեներալ Մովսես Հակոբյանին։ Նախկին բարձրաստիճան զինվորականը մեղադրվում է պաշտոնյական անփութության համար, որն առաջացրել է խոշոր չափերի գույքային վնաս կամ այլ ծանր հետևանք։ Դատախազությունից էլ նշում են, որ սա կապ չունի անպիտան հրթիռների գործի հետ։ Մեղադրանքը վերաբերում է Հակոբյանի 2015-16 թվականների պաշտոնավարման ընթացքին, երբ նա զբաղեցնում էր Պաշտպանության նախարարի տեղակալ նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի պետի պաշտոնը։ Մովսես Հակոբյանը չի ընդունում մեղադրանքը եւ պատրաստվում է դատարանում ապացուցել իր անմեղությունը։ Ի դեպ Հակոբյանը մեկ այլ քրեական գործով մեղադրվում է պետական գաղտնիք հրապարակելու համար։ Ապրիլի 1-ին շարունակվել է Բաքվում ապօրինի պահվող Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի գործի քննությունը։ Ադրբեջանի Ազերթաչ պետական լրատվական գործակալությունը գրում է, որ նիստի ընթացքում դատարանը հարցաքննել է գործով տուժողներին։ Հարցաքննվել են 20-ից ավելի տուժողներ, դրանք ասել են, որ Ռուբեն Վարդանյանին գիտեն լրատվամիջոցներից եւ սոցիալական ցանցերից, սակայն անձամբ չեն ճանաչում։ Մեծ Բրիտանիայի խորհրդանի մի քանի անդամներ, այդ թվում Հայաստանի հետ խորհրդանական բազմակուսակցական խմբի նախագահ Ջեսիկա Մորդենը նամակ են հղել երկրի կառավարությանը, խնդրելով աջակցել Բաքվում պահվող հայ բանտարկյալների ազատ արձակմանը։ Այս մասին X-ի միկրոբլոգում գրառում է կատարել Ջեսիկա Մորդենան։ Բրիտանացի խորհրդանականները նամակում խստորեն դատապարտել են Բաքվում պահվող 23 հայ բանտարկյալների շարունակական կալանքը եւ դատավարությունները ու կոչ են արել Մեծ Բրիտանիայի կառավարության նախարարներին ճնշում գործադրել Ադրբեջանի կառավարության վրա, ինչը օգուտ կտա հայ գերիների ազատ արձակմանը։ Այսօր էլ կայացել է Ադրբեջանի նախագահ Ալիևի առանձին հանդիպումը Գերմանիայի նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի հետ։ Համատեղասուլիսի ժամանակ Շտայնմայերն ասել է, թե Բերլինը միշտ էլ հայտարարել է, որ Ղարաբաղն ադրբեջանական տարածք է, ապա վերահաստատել է այդ տեսակետը։ Խոսելով Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման հեռանկարների մասին, Գերմանիայի նախագահը հույս է հայտնել, որ մոտ ապագայում դա տեղի կունենա։ Իսկ Ալիևը նշել է, թե Ադրբեջանի եւ Հայաստանի դիրքորոշումները խաղաղության հաստատման հարցում բավական մերձեցել են։ Նա միաժամանակ կրկին խոսել է Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման երկու առանցքային պայմանների մասին, որոնք վերաբերում են սահմանադրության փոփոխմանը եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարմանը։ Ինչպես ասում են, գնդակը Հայաստանի դաշտում է, եթե Հայաստանն իսկապես ցանկանում է խաղաղության պայմանագիր կնքել, պետք է ընդունի Ադրբեջանի այս երկու օրինական պայմանները, ընդգծել է նա։ Ալիևը նաև ասել է, թե Հայաստանը մինչև 24-ի հունվարը պնդում էր, որ խաղաղության պայմանագրում ներառվի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որը նրա խոսքով գոյություն ունի միայն Հայաստանի երազանքներում։ Դոնալդ Թրամփը կրկին սպառնացել է մաքսատուրքեր կիրառել Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, եթե Վլադիմիր Պուտինը չհամաձայնի Ուկրաինայում հրադադարի գործարքին։ Ինչու է հիասթափվել Թրամփը Պուտինից, ինչ հնարավոր հետևանքների մասին են ակնարկում ԱՄՆ նախագահին մոտ կանգնած աղբյուրները։ Թեմայի վերաբերյալ փաստերը կհամադրի գործընկեր Հայդա Կիրակոսյանը։ Հայդա, կարծես տեսնում ենք Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության կրկին սուր հարաբերություններ, Թրամփ-Պուտին հարաբերությունները ջերմացումը դառնում է սառեցում։ Ինչ է պատահել, ինչ է կատարվում այս բանը։ Տպավորություն է, որ հակառակ նրան ինչ սպասում էինք, ընդհակառակը համաձայնության չեն գալիս, գոնե այդպես կարծում է Միացյալ Նահանգների նախագահը։ Թրամփը հայտարարում է, որ Պուտինը դիտավորյալ ձգձգում է ռուս-ուկրաինական հաշտեցման գործընթացը, ավելին պատժամիջոցների փաթեթ են քննարկում արդեն, ինչի մասին խոսում են նրան մոտ կանգնած աղբյուրները, անձամբ դեռ ինքը չի հայտարարել այդ մասին, չնայած որ ասել է հնարավորինս փորձում ենք զերծ մնալ նոր մաքսատուրքերից եւ պատժամիջոցներից, ամեն դեպքում ագրեսիվ պատժամիջոցներ են քննարկում, որը կներառի ի դեպ Ռուսաստանից ստվերային նավատորմը։ Գիտենք, դրա մեծ մասը արդեն պատժամիջոցների տակ է, բայց երկրորդ անգամ պատժամիջոցներ դնել դրա վրա արդեն կնշանակի իսկապես ագրեսիվ վարմունք։ Ռուսաստանի ապօրինի նավթի վաճառքի մոտ 70%-ը իրականացվում է հենց այս նավատորմի, ստվերային նավատորմի միջոցով, եւ սա բավականին մեծ հարված կլինի Միացյալ Նահանգների կողմից Ռուսաստանին։ Միացյալ Նահանգների նախագահը նաև զայրացած է եւ դրա մասին լրագրողներին ասել է, որ Պուտինը ձգձգում է հերիք չէ, մի բան էլ ասում է, որ սպասենք այնքան, մինչեւ դրսից կառավարող ուժ կգա Ուկրաինա, մինչեւ Զելենսկիին ընտրությունների միջոցով փոխարինող կգտնվի։ Սա եւս Թրամփի սրտով չէ, նա կարծում է, որ սա արվում է կրկին երկարաձգելու ժամանակ շահելու համար։ Եվ եթե Թրամփը դեռ վարչակազմի հետ քննարկում է պատժել թե ոչ կամ պատժելիս ինչպիսի պատժամիջոցներ կիրառել, ապա սենատորները եւ սենատում ամերիկյան կարծես թե միակարծիք են եւ կարծում են, որ պետք է Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցների փաթեթ մշակել եւ կիրառել։
Ասեմ ավելին, դեմոկրատ եւ հանրապետական երկու սենատորներ արդեն օրինագիծ են մշակել։ Ես մեջբերեմ օրինագծի փաթեթից փոքրիկ հատված։ Օրինագիծը 500% մաքսատուրք կսահմանի ռուսական նավթ, գազ, ուրան եւ այլ ապրանքներ գնող երկրներից ապրանքների ներմուծման նկատմամբ։ Ասեմ, որ օրինագծին արդեն կողմ են քվեարկել 100 սենատորներից 50-ը, որոնցից 25-ը հանրապետական է, 24-ը դեմոկրատ եւ 1-ը անկախ։ 4 կոնգրեսականներ, 2 հանրապետական եւ 2 դեմոկրատ արդեն համաձայնել են այս օրինագիծը ներկայացնել ներկայացուցիչների պալատ։ Մեջբերեմ, մենք աջակցում ենք կայուն, արդար եւ արժանապատիվ խաղաղություն ապահովելու նախագահ Թրամփի ձգտմանը, ասել են օրենսդիրները։ Ասեմ ավելին, այս 50 սենատորները մեծ հույս ունեն, որ երկկուսակցական մեծ աջակցության միջոցով օրինագիծը իսկապես կընդունվի եւ ուժի մեջ կմտնի։ Այս հայտարարությանը Կրեմլից արձագանք որևէ տեսքով եղել է եւ եթե եղել է, ապա ինչ տեսքով։ Պատժամիջոցներին եւ նաեւ սենատորների բերած օրինագծին ուղիղ չեն արձագանքել, բայց Կրեմլից խոսել են ռուս-ամերիկյան հարաբերությունների այս պահի եւ այս ընթացքի մասին։ Կրեմլի խոսնակ Պեսկովը նշել է, որ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի Դաշնության միջև աշխատանքները, բանակցությունները շարունակվում են, կանգ չեն առել, բայց քանի որ ռուս-ուկրաինական պատերազմը բազմաշերտ է եւ կան բազմաթիվ տեսակ հարցեր, որոնց միանգամից լուծում գտնել հնարավոր չէ, դրա համար աշխատանքներն այսքան երկարում են։ Տպավորություն է, որ Պեսկովը հասկացնում է, թե ոչ թե ժամանակ ենք ձգում, այլ պարզապես իսկապես բարդ է եւ շատ ավելի ջանք է պետք ներդնել։ Անդրադարձ է ունեցել նաև Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը Սերգեյ Լավրովը, նա նշել է այս հայտարարությունների ֆոնին, որ շուտով սպասվում է երկրորդ հանդիպումը դիվանագիտական Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջև, իդեպ սա եւս կկայանա Ստամբուլում եւ կրկին քննարկվելու է դիվանագիտական ներկայացուցչությունների աշխատանքի վերականգնման հարցը։ Այսօր արդեն ամերիկյան դիվանագիտական աղբյուրները հայտնեցին, տեղեկություն տարածեցին այն մասին, որ Ռուսաստանի նախագահի մերձավոր շրջապատից մեկը ներկայացուցիչներից մեկը Պուտինի նա իդեպ ուղակի ներդրումների ռուսաստանյան հիմնադրամի ղեկավարն է Կիրիլ Դմիտրիևը, նա կարող է առաջիկայում մեկնել Վաշինգտոն, առաջիկա ասելով իդեպ հստակեցրել են, դա կարող է արդեն տեղի ունենալ այս շաբաթ եւ նրա դեմ ես որքան գիտեմ պատժամիջոցներ են կիրառված, նա սանկցիաների տակ է եւ հիմա պիտի Միացյալ Նահանգներում հանեն այդ սանկցիաները, որպեսզի նա կարողանա մուտք գործել Վաշինգտոն, երևի թե այդ process-ով պայմանավորված էլ պարզ կլինի, որքան շուտ դա հնարավոր կլինի անել։ Այսպիսով այս հանդիպումից եւս բավականին շատ բան է կախված եւ տեսնենք երբ Պուտինի ներկայացուցիչը կժամանի Թրամփի մոտ եւ ինչպիսի ընդհանուր հանգուցալուծման կգան, արդյոք Թրամփի զայրույթը կկարողանա կոտրել։ Շնորհակալ եմ այդ հանգամանալից ներկայացնելու համար։ Միացյալ Նահանգներն էլ դիտարկում է միջուկային անուղղակի բանակցություններ սկսել Իրանի առաջարկը, գրում է Axios-ը, Սպիտակ տունը լրջորեն քննարկում է այդ հարցը, միևնույն ժամանակ զգալիորեն ուժեղացնելով ուժերը մերձավոր Արևելքում, եթե նախագահ Դոնալդ Թրամփը նախընտրի ռազմական հարվածներ հասցնել, հայտնում է լրատվամիջոցը, հղում անելով աղբյուրներին։ Ըստ աղբյուրի Թրամփի վարչակազմը կարծում է, որ ուղիղ բանակցությունները հաջողության ավելի մեծ շանսեր կունենան, սակայն չի բացառում իրանցիների առաջարկած ձևաչափը։ Միջազգային նորությունները տեսաշարով։ Չինաստանի արտգործնախարար Վանինը պաշտոնական այցով մեկնել է Մոսկվա, նա հանդիպումներ է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Վլադիմիր Պուտինը ողջունել է Վանիի այցը Ռուսաստան, բարձր գնահատել ռուս-չինական հարաբերությունները եւ պատրաստակամություն է հայտնել ընդլայնել համապարփակ գործընկերությունը եւ ռազմավարական գործակցությունը Չինաստանի հետ։ Երկու երկրների արտաքին գործերի նախարարներն էլ մտքեր են փոխանակել բարձրագույն եւ բարձր մակարդակներում երկկողմ շփումների ժամանակացույցի, նաեւ գործակցության տարբեր հարցերի շուրջ։ Կողմերը մտքեր են փոխանակել նաև Ուկրաինայի իրավիճակի կարգավորման հեռանկարների շուրջ։ Ռուսաստանը Թրամփի խորհրդական Մայք Ուոլցին եւ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյին տեղեկություն է փոխանցել Ուկրաինայի կողմից էներգետիկ օբյեկտներին հարվածների մորատորիումի խախտումների մասին, հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը։ Սերգեյ Լավրովի խոսքով պաշտպանության նախարար Անդրեյ Բելոուսովն անվտանգության խորհրդի նիստում հայտնել է, որ մորատորիումը չի պահպանվում, Ռուսաստանի էներգետիկ օբյեկտներն անօթաչուների հարձակման են ենթարկվում։ Լավրովը պնդել է, որ ռուսական բանակը պահպանում է մորատորիումը։ Ռուսաստանի ԱԳՆ նախարարը տեղեկացրել է, որ նախապատրաստվում է Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի ներկայացուցիչների երկրորդ հանդիպումը։
Ռուսաստանի եւ Ուկրաինայի զինված ուժերը գիշեր անօդաչու թռչող սարքերով զանգվածային հարվածներ են հասցրել մեկը մյուսի տարածքին, երկու կողմերում էլ կան վիրավորներ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է, որ երկրի հակաօդային պաշտպանության համակարգերը որսացել են ուկրաինական 93 անօդաչու թռչող սարք, որոնց մեծ մասը 87-ը Կուրսկի մարզի երկնքում։ Եվս 4 ԱԹՍ խոցվել է Ռոստովի մարզի, 2-ը Բելգորոդի մարզի երկնքում։ Զոհերի եւ ավերածությունների մասին ռազմական գերատեսչությունը չի հայտնում իր հերթին Ուկրաինայի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը հայտնել է, որ գիշերը Խարկովը ռուսական ուժերի կողմից ենթարկվել է ԱԹՍ-ների զանգվածային գրոհի։ Հարվածների են ենթարկվել 2 քաղաքացիական ձեռնարկություն, բռնկվել են հրդեհներ։ Իրանը վերահաստատում է, որ երբեք եւ ոչ մի դեպքում չի ձգտի, չի արտադրի կամ չի փորձի միջուկային զենք ձեռք բերել։ Այս մասին ասել է Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին, անդրադառնալով Թեհրանի միջուկային ծրագրի վերաբերյալ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի սպառնալիքներին։ Իրանը վերահաստատում է, որ դիվանագիտական շփումներն արդյունավետ են եղել անցյալում եւ կարող են արդյունավետ լինել նաեւ այսօր։ Այնուամենայնիվ բոլորի համար կարեւոր է հասկանալ, որ գոյություն չունի ռազմական լուծում, առավել եւս ռազմական տարբերակ։ Մերձավոր Արևելքում աղետալի ձախողումները, որոնք ամեն նախկին վարչակազմերին արժեցել են ավելի քան 7 տրիլիոն դոլար, ավելի քան խոսուն են, ասել է իրանցի դիվանագետը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակի 4-րդ զինվորին, որը 3 այլ զինվորների հետ միասին անցյալ շաբաթ Լիտվայում անհետացել էր, երբ նրանց մեքենան խորտակվել էր տորֆային ճահիճում, հայտնաբերել են մահացած։ Մյուս 3 զինվորականներին մահացած են գտել մարտի 31-ին։ Հայտնի էր, որ զրահապատ մեքենայով զինվորները զորավարժություններ էին անցկացնում Բելարուսի սահմանի մոտ գտնվող Պաբրադե զորավարժարանում։ Իսրայելական ավիահարվածի հետևանքով Բեյրութի հարավային արվարձանում 4 մարդ է զոհվել, այդ թվում Հզբոլլահի պաշտոնյա իսրայելի զինվորականներն ասել են, թե պաշտոնյան Հասան Բդեիրը եղել է Հզբոլլահի եւ իրանական Ղուդս ջոկատի անդամ եւ օգնել է պաղեստինյան Համաս խմբավորմանը իսրայելցի խաղաղ բնակիչների դեմ ահաբեկչություն պլանավորելու հարցում։ Լիբանանի անվտանգության աղբյուրը հայտնել է, որ թիրախը եղել է Հզբոլլահի գործիչը։ Շարունակում ենք թողարկումը, Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի սանիտարական մաքրման աշխատանքներն իրականացնելու համար ձեռք է բերել 12 նոր բազմաֆունկցիոնալ մեքենաներ։ Տեխնիկայի գործարկմանը ներկա եղել քաղաքապետ Ավինյանը։ Վերջինս անձամբ է փորձարկել այդ տեխնիկան, մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Երևանի քաղաքապետարանի կողմից ձեռք բերված բազմաֆունկցիոնալ այս մեքենաները նախատեսված են փողոցների, մայթերի սանիտարական մաքրման, իսկ ձմռան ամիսներին փողոցների եւ մայթերի ձյան մաքրման, աղ եւ ավազով մշակման աշխատանքներն իրականացնելու համար։ 12 այս նոր բազմաֆունկցիոնալ տեխնիկաների աշխատանքները Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն անձամբ փորձարկեց, համոզվելու, որ դրանք իսկապես լավն են եւ արդյունավետ։ Հենց բազմաֆունկցիոնալ բարի ամբողջական իմաստով մեքենաներ են, որոնք որ եւ մաքրում են, եւ փոշեկուլ են, եւ լվանում են, եւ կարծում եմ, որ Երևան քաղաքում նմանատիպ տեխնիկա պետք է գործի եւ շարունակական մենք մեր պարկը պետք է նմանատիպ տեխնիկայով համալրենք։ Մենք էականորեն կարևոր հատվածներում քաղաքի հյուսիսային պողոտայում հատվածներում, որտեղ որ շատ մեծ քանակի մարդկանց շարժ կա, նմանատիպ տեխնիկա կարող ենք օգտագործել եւ այս տեխնիկան նաեւ այնքանով է լավ, որ ինքը նաեւ ծանր չի եւ այն հատվածներում, որտեղ որ քարե սալապատում ունենք, այդտեղ չի վնասի։ Տիգրան Ավինյանը տեղեկացրեց, որ Երևանի քաղաքապետարանը պատրաստվում է հետագայում եւս բազմաֆունկցիոնալ այս մեքենաների նոր խմբականակ ձեռք բերել։ Ըստ նրա, այն Երևանի մաքրության եւ սպասարկման համար պարզապես անհրաժեշտություն է։ Մենք ձեռք ենք բերել 12 մեքենա, որոնք որ բազմաֆունկցիոնալ են, 6-ը մեծ, 6-ը մի փոքր ավելի փոքր տեսակի եւ նրանք ձմեռային սեզոնին դառնում են ձնամաքրող մեքենաներ, ամառային գարնանային աշնանային սեզոնին դառնում են աղբահավաքության եւ լվացման մեքենաներ եւ կարծում եմ ընդհանուր առմամբ այն տրամաբանությունը, որ Երևանի քաղաքապետարանը որդեգրել է, բոլոր ուղղություններում լավագույն որակի տեխնիկան ձեռք բերելու կարծում եմ քաղաքի համար շատ կարեւոր է։ Այսպիսի փոքր տեխնիկան հնարավորություն կտա անգամ նեղ ու անհարմար փողոցներ ու բակեր մայթեր մուտք գործել եւ աշխատանքներ իրականացնել։ Քաղաքապետարանն այն ձեռք բերելու համար ծախսել է մոտ 9 միլիոն դրամ, սակայն այսքանով չի բավարարվելու։ Նոր խմբականակը գնելու համար նոր մրցույթ է կազմակերպվելու, իսկ շեշտը կրկին դրվելու է որակի վրա։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։
Անդրադառնանք այլ թեմաների, Արմավիր քրեակատարողական հիմնարկում տեղի է ունեցել դատապարտյալ Մխիթար Մոսմուշեղյանի հեղինակած խնամախոս գրքի շնորհանդեսը եւ այս գրքի հիման վրա բեմադրված համանուն ներկայացման պրեմիերան։ Միջոցառմանը ներկա էր նաեւ Արդարադատության նախարարը։ Ինչ այրել, ինչ եք իարվիստում։ Հայդեր, ժամացից մարդ ապախել, գիշերը զուշ կլնեք, դրնել են պողպեք թունել զարար։ Թատրոնի եւ երկիծանքի միջազգային օրվա կապակցությամբ Արմավիրի քրեակատարողական հիմնարկում ինքնագործ մշակութային միավորման նախագահ Մխիթար Մոսմուշեղյանի եւ ազատազրկված անձանց նախաձեռնությամբ եւ մասնակցությամբ բեմադրվել է խնամախոս ներկայացումը, որի պրեմիերային ներկա էր նաեւ Արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը։ Վերջինս կարևորել է ազատազրկված անձանց վերասոցիալականացման ուղղված ծրագրերի իրականացումը, նաեւ բեմադրությունների միջոցով։ Վերասոցիալականացման ճանապարհի հետ կապված, այո, պետության քաղաքականությունը հենց դրան է միտված, գուցե որոշ դեպքերում մեր ջանքերը բավարար չեն, որ ամբողջությամբ ապահովենք այդ երևույթը, բայց փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի գնանք հենց այդ ճանապարհով, իսկ այդ ճանապարհին չեմ ասի ամեն ինչ, բայց հիմնական մասը հաջողության կախված է հենց ձեզնից։ Եվ շատ ուրախ եմ, որ ընտրել եք հենց այդ ճանապարհը եւ լիահույս եմ, որ օրենսդրական այն հնարավորությունները, որ կան պատժի ժամկետը կրճատելու, անվտանգային գոտիները փոփոխելու, ներման արժանանալու կամ պատժի սպամինական վաղակետ ազատվելու կգործեն նաև ձեր հետ կապված։ Նախարարը նաև կիսվեր է ներկայացումից ստացած տպավորություններով։ Կարծում եմ ականատես եղաք, թե ինչպես է հանդիսատեսը ծիծաղում, մերթ տխրում, երբեմն նաև մտածում, որովհետև ձեր ներկայացման մեջ այդ հույզերը պարգևող ամեն ինչ կար։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ինձ համար շատ ուրախացնող է, որ ես հնարավորություն ունեմ ներկա գտնվել նման ֆորմատով ներկայացման եւ քանի որ ինքս թատերասեր եմ, վստահ կարող եմ ասել, որ ներկայացումը մեկ շնչով նայվեց, ինչը բավականին բարդ է նաեւ իրական կյանքում թատրոնների բեմերում, այսինքն երբեմն նույնիսկ պրոֆեսիոնալ դերասանների մասնակցությամբ ներկայացումները չեն ընթանում մեկ շնչով, կեսից երբեմն նույնիսկ ձանձրույթ են պատճառում հանդիսատեսին, բայց սա այդ դեպքը չէր։ Դատապարտյալների առօրյան ավելի հետաքրքիր դարձնելու համար ստեղծվել է ինքնագործ մշակութային միավորումը, որը նախագահում է Մուշեղյանը, ասում է, ստեղծվում են տարբեր թատերախմբեր եւ բեմադրվում տարատեսակ ներկայացումներ։ Սա մեր առաջին ներկայացումը չի։ Նախորդ ներկայացումը մահացել եմ, չեմ մահացել հոգեբանական դրաման է, որին ներկա էր նաև մայստրո Հակոբ Ղազանչյանը եւ հավաստագրեր անձամբ շնորհեց մասնակից դատապարտյալներին եւ հիմա աստիճանաբար փորձում ենք վերածվել թատերախմբի եւ այն տղաները, ովքեր որ այդ դասընթացներին մասնակցություն են ունեցել, այսօր ինչպես ասեցիք, ֆանտաստիկ ներկայացան, ես չզգացի, որ ես գործ ունեմ ոչ պրոֆեսիոնալ ինչ-որ դերասանների հետ, շատ լավ զգացի որպես խաղընկեր։ Առաջիկայում եւս անելիքներ ունեն դատապարտյալների երեխաների համար էլ պատրաստվում են հունիսի 1-ին մանկական բեմադրություններ ներկայացնել։ Հունիսի 1-ին ուզում ենք անենք էլի ինչ-որ թումանյանական մի բան, ես բեմականացումը արել եմ Սուտասանը եւ Չախչախ թագավորը պիեսների միքսով, այսպես ասած, այդ երկու հեքիաթը միացնելով ստանալու ենք մի հեքիաթ եւ հունիսի 1-ին խաղանք։ Ներկայացման մեջ ամենահետաքրքիր կերպարներից մեկի Լենդրուշի կերպարը մարմնավորում էր Աղասի Չախոյանը, որն արդեն 7 տարի է կալանավայրում է։ Նա եւս ակտիվ մասնակցություն է ունենում մշակութային միջոցառումներին, իսկ վերասոցիալականացման ուղղված ծրագրերի իրականացումը համարում է իդեալական։ Մասնակիցները միանշանակ շատ են, կան ահագին մասնակիցներ, ովքեր որ ցանկանում են տարբեր տեսակի միջոցառումներով ու ինչքան ավելի շատ լինի, այդքան ավելի լավ։ Զբաղմունք է, ուղղակի կտրվելով այդ ամեն ինչից։ Բեմադրության ավարտին տեղի է ունեցել նաև Մխիթար Մոսմուշեղյանի հեղինակած խնամախոս գրքի շնորհանդեսը։ Սա հեղինակի թվով 10-րդ գիրքն է, ասում է 2021 թվականին ներկայացրել է իր վերջին թատերագրությունը, իսկ այս պահին չի ստեղծագործում, քանի որ դրանից հետո միայն կազմակերպչական աշխատանքներում եմ եղել, քանի որ նաև Հայաստանի մշակույթի գործիչների միության վարչության անդամ եմ եւ միության
միջազգային հարցերով եմ զբաղվում, կանոնակարգում եմ, այսպես ասած, մի քիչ տարօրինակ է, որ ստեղից այդ միջազգային, բայց ամեն դեպքում հա, եւ նաեւ քանի որ Ռուսաստանի գրողների միության անդամ եմ, իրենք էլ իրենց հերթին են օժանդակում այս հրատարակություններին ու աշխատում եմ այն ամեն ինչ որ ես ունեցել եմ հիմա ռուսաֆիկացնեմ, որպեսզի ավելի լայն ընթերցողական լսարան գրավի։ Չնայած Մխիթար Մոս Մուշեղյանը բազմաթիվ գրքերի հեղինակ է, բայց ասում է, խնամախոսն առաջին գիրքն է, որը պատրաստվում է վաճառել, իսկ վաճառքից գոյացած հասույթը մեկ նպատակի է ծառայելու։ Վաճառքի հասույթը պիտի տրամադրվի ուրեմն բարեգործությանը կազմակերպության, որը զբաղվում է երեխաների, այսինքն ընտանիքներով, որոնք չեն կարող երեխա ունենալ, նրանց օժանդակությամբ։ Իսկ գրքի նախաբանը գրել է Սիլվա Կապուտիկյանի տուն-թանգարանի ղեկավար Արմենուհի Դեմիրճյանը, ասում է, արդեն 1 տարի է գործակցում են քրեակատարողականի հետ, նախաբանը գրելու առաջարկն էլ ստացել է Մուշեղյանից։ Ես որոշեցի, որ այո, պետք է այս հետաքրքիր, կատակ եւ դրամա իրար միացնող ստեղծագործությանը պետք է անդրադառնայի։ Շատ զարմանալի համադրություններ կան պիեսում, հետաքրքիր զուգորդումներ եւ առողջ եւ հիվանդ աշխարհի, այսպես զուգորդումներ եւ հանցավոր եւ անմեղ աշխարհի զուգորդումներ, Խինակ լուրջ հետազոտություն է արել եւ կարճ տարածքի վրա մի փոքրիկ պիեսի մեջ կարողացել է մեծ այսպես հանգույցներ արտարտել եւ լուծել։ Սոնա Գիշյան, Սեյրան Հակոբյան, Free News, Ազատ լուրեր։ Ապրիլի 1-ից 4-ը մանկավարժական համալսարանը հյուրընկալի 100 դպրոցից 1600 դպրոցականի ներկայացնելու բուհի կրթական միջավայրը, ուսումնական գործընթացների կազմակերպման հնարավորություններն ու հեռանկարները, ֆակուլտետներն ու մասնագիտությունները։ Այս ձևաչափով ձեռնարկն առաջին անգամը չէ, որ կազմակերպվում է, նպատակն էլ օգնել դպրոցականներին մասնագիտական կողմնորոշման հարցում։ Ապրիլի 1-ից 4-ը Երևանի եւ մարզերի դպրոցների բոլոր աշակերտները հնարավորություն ունեն մասնակցելու Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանում մասնագիտական կողմնորոշման փառատոն 2025-ին։ Այստեղ յուրաքանչյուր տաղավարում ավելի քան 1500 աշակերտ կգտնի իրեն հետաքրքրող հարցերի պատասխանը եւ կկարողանա մասնագիտության հարցում ճիշտ կողմնորոշվել եւ ճիշտ ընտրություն կատարել։ Փառատոնի նպատակն է աշակերտների համար ապահովել հարթակներ, զարգանալու, կրթվելու, իրենց մտքերն ու գաղափարներն իրականացնելու համար։ Երբ որ մասնագիտությունը հնարավորություն ունի ներկայացնելու անմիջապես ուսանողը, որը արդեն որոշակի ժամանակաշրջան կրթություն է ստանում համալսարանում, որը ունի որոշակի փորձառություն նույն դպրոց վերադառնալու որպես պրակտիկայի շրջանակում իր մասնագիտական գործունեությունը իրացնող մասնագետ եւ միևնույն ժամանակ երիտասարդ, որի աչքերում կա դեռ սպասելիքներ մասնագիտության հետ կապված, նա կարողանում է շատ ավելի դյուրին եւ շատ ավելի գրավիչ ձևաչափ գտնել, որի արդյունքում համապատասխանաբար աշակերտը հնարավորություն է ունենում պատկերացում կազմել, ինչը իրենից ներկայացնում այսօրվա ուսուցչի առաքելության գործառույթները։ Այստեղ գտնվող երեխաներից յուրաքանչյուրը պտտվելով տաղավարներում սկսում է հետաքրքրվել տարբեր մասնագիտություններով, պատկերացում կազմում, թե ինչպիսի կարևոր եւ հետաքրքիր ոլորտներ կան, դրանցից որոնք են առավել հետաքրքիր, անհրաժեշտ եւ պահանջված։ Մենք դահլիճում ունենք մեր ֆակուլտետների տաղավարները, որտեղ մեր ուսանողները հենց ուսանողներն են ներկայացնում բաժինները ու այն ուսանողներն են, որ այս ծրագրին մասնակցել են որպես աշակերտ, իսկ հիմա արդեն որպես ուսանողներ են ու կազմակերպում են արդեն իրենք այս ծրագիրը։ Որոշ մասնագիտական ուղղություններում բարձր ցուցանիշներ ապահովելու նպատակով կառավարությունը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում, այդ թվում պետության զարգացման գերակա համարվող մասնագիտությունների գծով բարձր կրթաթոշակի տրամադրում։ Մեր տաղավարում ներառել ենք եւ ներկայացնում ենք հիմնականում այն դիդակտիկ նյութերը, գրքերը, որոնք մենք օգտագործում ենք մեր պրակտիկաների ընթացքում, որոնք ներկայացնում ենք մեր դասերի ընթացքում, օրինակ այստեղ կարող եք տեսնել մեր դասախոսների հրատարակած գրքերը, որոնք էլի դիմորդներին հետաքրքրական են։ Մենք իրենց հնարավորություն ենք տալի գալ, բացել, թերթել, ծանոթանալ ավելի մոտիկից։ Մեր ֆակուլտետի առավելություններից ամենակարևորը այն է, որ բոլոր ուսանողները, ովքեր կընդունվեն մեր ֆակուլտետ, անկախ այն ամենից կլինեն անվճար թե եւ վճարովի, կստանան կրթաթոշակ 70,000 դրամի սահմաններում, որը կստանան ամեն ամիս։ Մեր ֆակուլտետում կա կենսաբանություն, քիմիա, աշխարհագրություն, էկոլոգիա եւ արդեն երկու մասնագիտությամբ
բաժիններ, կենսաբանություն, քիմիա, բնագիտություն, աշխարհագրություն։ Աշակերտների մեծ մասի համար սա դառնում է մասնագիտական կողմնորոշման ամուր հիմք, որովհետև հստակ պատկերացում են կազմում, ինչով են ուզում զբաղվել հետագայում։ Փառատոնն էապես ազդում է կրթության որակի վրա, երբեմն սեր ու հետաքրքրություն է առաջանում նաև բնական գիտությունների այնպիսի ուղղությունների նկատմամբ, ինչպիսիք են քիմիան, ֆիզիկան, կենսաբանությունը։ Նորություն չէ, որ բավականաչափ երկար ժամանակաշրջան է, հատկապես STEM ուրեմն այսպես մասնագիտությունների շրջանակում կամ ավելի ճիշտ BTČM այսպես մասնագիտությունների շրջանակում մենք լուրջ խնդիրներ ունենք, որովհետև հատկապես ուսուցչական գործունեությունը գրավիչ չէ։ Եթե մենք վերցնենք ուղղակի փաստական տվյալները ընդունելության, նույն ֆիզիկայի, նույն քիմիայի, մաթեմատիկայի, կենսաբանության, աշխարհագրության, ապա մենք հստակ աճ կարձանագրենք ինչպես բակալավրիատում, այնպես էլ մագիստրատուրայում։ Ներկաների գնահատմամբ փառատոնը շատ հաջողված է եւ կամրջում է կրթությունն ու գիտությունը։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Այսքան այժմի համար ցտեսություն։